Ես Ռիտան Ալբանդյան եմ, 10 տարեկան, Արցախից։ Այս պատերազմն ինձ հեռացրեց իմ եղբայրներից։ Я Роберт Айдзинян из Арцаха. Мне 12 лет. Эта война разрушила мою школу. My name is Alen Babayan. I am 40 years old and I am from Artsakh. This war took me far away from my home. Ժեսվի Աղկադի Խաչատրյան, Ժե տղեզան, Ժեսվի դարցախ, լագերմա պղիվե դե լոկասյոն, դե վուախ մեր պղոշ։ Անապորիս Մակարյան, ումրի թլաթաշսնե, մն արցախ ալհարբ, ժաբանի ան ապկա բայդան, ան ուալիդի ալազի յախև, ըլան ուա յահմի հդուտ Ղարաբաղ։ Ման Դիանան Ալբանդյան հաստամ, վա շանստահ սալդարամ, ինջանք խանեե, ման Ռավիրան քարդ։ Ոտյաո Էլիզա Այդինյան, ոտինյեր շսան Սուելը, ոշը Յամինյարըն, լայցը Արցախը գոնխը գուո, ճչան, ճրճն, ճնգ, դոու, ծոլը ոդը թոնիեն։ Բեն Մեննե Գալստյան, ոմբեշ Յաշնայեմ Արցախ դադողդում, բուս ավաժբենին կիլիսեմի յոգետի։ Սոննո Թերեզա Խաչատրյան, Օտտո Աննի Վենգոդա Արցախ, Ուեստա Գուերրա Հա Դիստրուտո Լամիասկոլա Դարտե։ Իշ Հայսը Յուրի Հակոբյան, Բինց Վոլֆ Յաղը Ալտ Կոմը Աուս Արցախ, Դիզը Քրիկը Հատ Միը Մայնը Պոինտ Վեգենոմըն։ Մենք խաղաղություն ենք ուզում։ Մխացին We want peace. Յոնգվա, Դեյվիդ Շիլիկ, Ֆրիդ, Ֆրիդեն, Պաս, Պաու, Շանտի, Բրդամայան, Բարոշ, Մշվիդոբա, Սոլ, Ֆրեյտե, Բոկուլ, Պաս, Միր, Իրինմի, Պեհ, Սալամ, Բաչեր, Բուգի, Միղև, Мы. Эйва. Hey,